Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, ողջունում եմ ձեզ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության գրասենյակում։ Փետրվարի 1-ից սկսվել են Քաղաքացիական պայմանագիր կուսակցության 8-րդ արտահերթ համաժողովի միջոցառումները։ Այսօր տեղի է ունենում ընտրական ցուցակի ձևավորման, փակ գաղտնի վարկանիշային քվեարկության առաջին փուլը, որում քվեարկելու իրավունք ունեն համաժողովի պատվիրակները, նրանց թիվը 1057 է, առաջադրված է 274 թեկնածու, ձևավորված է ընտրական հաշվիչ հանձնաժողով, համաձայն կուսակցության կանոնադրության, հաշվիչ հանձնաժողովի նախագահն է Հակոբ Արշակյանը։ Առաջին փուլի արդյունքների ամփոփումից հետո տեղի կունենա երկրորդ փուլը, որին մասնակցելու հնարավորություն կունենան առաջի փուլի արդյունքներով առաջին 50 հորիզոնականը զբաղեցրած թեկնածուները, որոնք նաև քարոզարշավի արդյունքում արդեն համաժողովի սահմանած կարգով և ընտրական օրենսգրքով սահմանված քվոտաներով, նկատի ունեմ նաև քվեարկության արդյունքներով հաշվի կառնվի նվազ ընդգրկված սեռի ներկայացուցիչների ընտրական օրենսգրքով սահմանված համամասնության պահպանումը և երկրորդ փուլի արդյունքներով տեղի կունենա նաև քվեարկության արդյունքներով վարչապետի թեկնածուի ընտրություն։ Ոնց որ թե այսքանը որպես և ապրիլին, ապրիլի սկզբին տեղի կունենա համաժողովի լիագումար նիստը, որտեղ արդեն բաց քվեարկությամբ կհաստատվի կուսակցության ամբողջական համամասնական ցուցակը և համաժողովում կընդունվի կուսակցության նախընտրական ծրագիրը 2026 թվականի հերթական ընտրությունների։ Խնդրեմ, հարցեր։ Խնդրում եմ մի հարց և առավելագույնը կես ժամում տեղավորվենք, որ ձեզ էլ հետաքրքիր լինի, լսարանին էլ։ Սկսենք։ Մերի Խաչիկյան, Հանրային հեռուստաընկերություն։ Շնորհակալություն։ Պարոն վարչապետ, ինչպես նշեցիք, այսօր առաջին անգամ քվեարկության արդյունքում ձևավորվում է առաջիկա խորհրդարանական ընտրությունների ցուցակը։ Ընդդիմադիրները հիմա տարբեր հայտարարություններով ասում են, որ այս քայլով մոլորեցնում եք, ապակողմնորոշում եք մարդկանց, նաև ժողովրդավարության ձևական իմիտացիա եք ստեղծում։ Ինչպես կարձագանքեք այդ հայտարարություններին և ես պետք է խնդրեմ մի փոքր պարզաբանում, ԱՄՆ փոխնախագահի այցի ժամանակ, երբ որ հայտարարվեց քաղաքացիական միջուկային համագործակցության 1, 2, 3 համաձայնագրի շուրջ բանակցությունների ավարտի մասին, նշվեց մինչև 5 միլիարդ դոլար սկզբնական ամերիկյան արտահանման մասին, գումարած 4 միլիարդ դոլար լրացուցիչ այդ աջակցությունը վառելիքի և սպասարկման պայմանագրերի միջոցով։ Չնայած Միացյալ Նահանգների փոխնախագահը պարզաբանումն այս մասով տվեց, սակայն ընդդիմադիրները շարունակում են քննադատությունները, հայտարարում են, որ սա 9 միլիարդ դոլարի պարտք է Հայաստանի համար, 12,000 դոլարի պարտք ամեն ընտանիքի մասով։ Խնդրում եմ այս հարցի շուրջ ձեր պարզաբանումը։ Քվեարկության արդյունքներով Քաղաքացիական պայմանագիր կուսակցության հենց առաջին կանոնադրության մեջ սահմանվել է, որ հերթական խորհրդարանական ընտրություններում կուսակցության համամասնական ցուցակը ձևավորվում է համաժողովի կողմից։ Եվ մենք նման քվեարկություն, մենք առաջին անգամ որպես քաղաքական ուժ խորհրդարանական ընտրություններին մասնակցել ենք 2017 թվականին։ Եվ 2017 թվականին հերթական ընտրություն է եղել, և մեր համամասնական ցուցակը ձևավորվել է նույն կերպ փակ գաղտնի վարկանիշային քվեարկությամբ։ Քվեարկությունը եղել է Սայաթ Նովա 6 հասցեում գտնվող մեր գրասենյակում։ Այն ժամանակ իհարկե լրատվամիջոցների առանձնապես մեծ ուշադրությունը դա բնականաբար չի գրավել։ Դրանից հետո տեղի ունեցել 2018 թվականի խորհրդարանական ընտրությունները, որը եղել է արտահերթ։ Մեր կանոնադրությամբ արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ համամասնական ցուցակը ձևավորում է վարչությունը։ Ինչու՞։ Որովհետև արտահերթի ժամանակ պրոցեսները ավելի արագ են տեղի ունենում եւ ժամանակի խնդիր կա։ Հաջորդ ընտրությունը եղել է 2021 թվականին, որը էլի եղել է արտահերթ։ Եւ էլի համամասնական ցուցակը ձևավորել է կանոնադրության համաձայն վարչությունը 2026 թվականին տեղի ունենալու հերթական ընտրություններ, եւ ինչպես 2017 թվականին, այս դեպքում էլ մենք իրականացնում ենք փակ գաղտնի վարկանիշային քվեարկության արդյունքում։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների փոխնախագահի այցին եւ նրա արած հայտարարություններին, տեսեք, խոսքը նախ Firebird ծրագրի շրջանակներում, միայն այդ մի ծրագրի շրջանակներում, եկեք պատկերացնենք, ուրիշ ոչ մի բան չկա։ Այդ ծրագրի շրջանակներում հենց իրենք ներդրողները իրենց ներկայացման ժամանակ ասել են, որ ներդրումների ծավալը լինելու է 4 միլիարդ, մինչև 4 միլիարդ դոլար։ Այսինքն խոսքը արհեստական բանականության կենտրոնի մասին է, որը շատ մեծ ծավալ ունի եւ շատ հեռանկարային ներդրում է։ Դրանից դուրս մենք ունենք համատեղ ներդրումներ Միացյալ Նահանգների հետ TRIP նախագծի շրջանակներում, որը շատ կոնկրետ է։ Սահմանային կառավարման հարցերում եւ իհարկե նաեւ միջուկային էներգիայի ոլորտում հնարավոր համագործակցության եւ բնականաբար բոլոր այդ դեպքերում խոսքը ներդրումների մասին է, թե այդ ներդրումներից որը կլինի մասնավոր, որը կլինի պետական, դա արդեն հետագա քննարկումների հարց է։ Կոնկրետ Firebird-ի դեպքում իհարկե դա մասնավոր է, Հայաստանի Հանրապետությունը որևէ մասնակցություն չի ունենալու։ TRIP-ի դեպքում Հայաստանի Հանրապետությունը ունենալու է մասնակցություն, ինչպես հունվարի 14-ի փաստաթղթի մեջ ընդգծված է Հայաստանի մասնակցության ձևերը, մյուս նախագծերում էլ կապրենք, կտեսնենք։